Alles ist hier liegt und ich bin nicht. Ich soll nur das große Karte, ich baue das ganze Thema jetzt. Ja. Nur ich sehe da kein Herz an. Dem große Lenk ist Massin. Auch hat gar nicht ein großes Lenk, ist Massin. Aber wenn ich gar nicht im Heim, ich habe gar nicht ein Käse an nichts. Ich habe gar nicht ein Amen. Arat nedi, Amen, Iravijak nedi, Amen, Kotzera, Gredi, Zangutsun nedi, Hamadim, Tev. Wo du nes Martu, wo du wirst. Wo du nes Mirvera. Wo du Amen Band hankarnum ist, Amen Band usum ist, Amen Band gorzum anum ist, mehr Perkussion haben wir ihm. Mehr Nersi Aschari, mehr Hokineri Perkussion haben wir ihm. Jeder Amar mit Honor mit Korrasch, jeder Pagum mit Mischkes im Tät, je usum, wo du linest mehr Hokineri Arasch Nord, mehr Hokineri Usuzici im Tät, Uchentrum, wo Amen Lesoret im Tät, Amen Akangel Batsanoga, du linest, Amen Aschpischkoga, du linest, Batsanoga, du linest im Tät, je Amen Bani Mesch, mehr eine Mehrheit, du Parabol, wir sind heute, Orinas Janes, Ajem, je Mischt, je Havitianes, Amen. Gartheim ist immer hart, dass ich die Kollegie weg bei Nell. Kenne, das ist mir okay, es bis ich mich hätte gekriegt, zewo die Mela ins. Kenne, ich weiß, Bettke, Hammer, Zagwem, ihr weiß, bis ich mich hart stamm. Arkasi, ich bei, du assume, wo, heil, Wortin, ihr Surpokin, meke. Աստվածաշունչն էլ այդ ասում։ Ինձ մոտ հարց է առաջանում. Եթե մեկ են, և եթե Սուրբ Հոգին ձեր մեջ է, ուրեմն հայրն ու որդին էլ է ձեր մեջ։ Ես բոլորը հարցա, ուշադիր լսեք սիրելիներ։ Հիմա հարցս. Դուք գիտեք թե երբ է լինելու աշխարհի վերջը։ Հարցը էսպես է դիմես, իրերը հարցը ես ճիշտ հասկացա ձեզ, որ դուք ձեզ հետաքրքրում է, թե աշխարհի վերջը երբ է լինելու, ես գիտեմ այդ մասին, թե չէ։ Քանի որ Աստվածաշունչը ասում է, որ ոչ մեկ չգիտի, ոչ մեկ չգիտի այդ մասին, որդին էլ մինչև անգամ չգիտի, բայց միայն հայրը գիտի։ Բայց քանի որ ես ասում եմ հայրը, որդին ես ու փոքին մեկ են, եթե ես ու փոքին իմ մեջն է, հայրն ու որդին էլ են իմ մեջ, նույնը ձեր մեջ, ամեն մի հավատացողի մեջ։ Եթե հայրն ու որդին էլ իմ մեջ, եթե հայրը իմ մեջ է, ուրեմն հայրը կասի ինձի աշխարհի, վաղջան աշխարհի վերջը երբ է լինելու։ Ես ձեզ կասեմ, որ այո, գիտեմ աշխարհի վերջը երբ է լինելու։ Նաև կուզեմ ավելացնել այս խոսքի հետ, որ համբերատար լսեք մինչև վերջ։ Ես ինչպես միշտ ֆիզիկական աշխարհը նկատի չունեմ, հոգևոր, ինչպես Աստվածաշունչն ասում, դրա համար ես պետք է ասեմ հոգևոր աշխարհի վերջը երբ է լինելու։ Ֆիզիկական աշխարհի մասին Աստվածաշնչում գրված է, որ հավիտյան երկիրը մնալու է, հեզերը հավիտյան երկիրը ժառանգելու են։ Էլ ինչ վերջի մասին է խոսքը։ Եթե հավիտյան երկիրը մնալու է, հավիտյան կանգուն մնալու է, Պետրոսի մեջ էլ ասվում, և շատ տեղերում կա, սիրելիներ, տեսեք, Աստված հոգի է, նորից եմ կրկնում, անընդհատ կրկնել եմ ու պետք է կրկնեմ, հոգով ու ճշմարտությունով պետք է երկրպագենք մենք մեր հորը։ Եթե մենք նայենք մարմնավոր իրավիճակի մեջ աշխարհը երբ է կործանվելու, մենք ուզած թե չուզած նոր կրոններ ենք արտադրելու, է մեր հասկացողությունը նոր կրոններ, նոր վերսիաներ, նոր ճյուղեր, Աստվածաշունչը քանդելու ենք, ավիրելու ենք։ Ձերներ հոգու վրա պետք է մտածեն, որ մեր հասկացողությունը մեկը լինի, որ մեր հասկացողությունը ասո հասկացողության հետ համապատասխանի, ասո հասկացողությունը լինի։ Այո, ասո հասկացողությունը պետք է լինի մեր հասկացողությունը, որտեւ ասո հոգին, Աստված խոսած իր հոգիով, նույն այդ հոգին մեր մեջ, այն խոսում ենք մենք ասո հոգիով։ Ինչ որ Աստված գիտի, մենք էլ գիտենք։ Ես հիմա կարդամ տեղեր ու կխոսակ դրա վրա, ու դուք կհամոզվեք, որ իրականում մենք գիտենք աշխարհի վերջը երբ ալնելու, մենք գիտենք ոնց ալնելու, ամեն բան մեզ տրված է, մեզանից ոչ մի բան ծածկված չի, ծածուկ ոչ մի բան չկա, լավ, կարդում եմ Մաթեոս 24-րդ գլուխ 36-րդ խոսքը, ես մինչև կարդալս ասեմ, որ այս աշխարհի վերջի մասին ես խոսացել եմ սիրելի հարցտվող, 5-րդ թողարկումն է կարծեմ, համատեղ
Ես հաղորդումը նայելուց հետո նայեք 5-րդ թողարկումն էր, ահագին բան ընդեղից կվերցնեք, կխաղեք ահագին էլ ստեղից։ Եվ ուզում եմ մի բան էլ ասեմ, որ անցած հաղորդման ժամանակ Արիան մասին մենք խոսացինք, ես նորից Արիան մասին խոսացել էի 98-րդ թողարկման մեջ, Արիան հետ կապ ունի, կարծես նույն թեմաներն է, աստվածաշունչն էլ ավետարանների մեջ կարծես թե կրկնվում է մտքերը, բայց որ մենք կարդում ենք, տեսնում ենք, որ ամեն բան չի կրկնվում, ինչ որ այդ մտքի վրայով էլի ավելացրած, նու էլի խորը բաներ կան ամեն մի մտքի վրայով։ Նույնն էլ այսօր ես չեմ զանզանում, երկրորդ անգամ կխոսեմ աշխարհի կործանման մասին, մեր ներսի աշխարհի վերանալու կործանվելու մասին, սիրելիներ, ու մենք ամենքս էլ լինենք արթուն, լինենք ուշադիր, լինենք հեզության հոգիով ընդունող խոսքը, որպիսի բան հասկանանք, այլապես եթե լինենք այն փարիսեցիների պես, որ Քրիստոսը խոսում էր, բայց իրանք կատամ էին կրճտացնում, բնականաբար իրանք Քրիստոսին չհասկացան տենց էլ, ինչի համար չհասկացան, որտեղ Քրիստոսը խոսում էր սիրո խոսքեր, փրկության խոսքեր, իսկ նրանք չէին լսում, ատամ էին կրճտացնում, այսինքն լսելով լսում էին, բայց չէին լսում։ Նույնը ես ձեզ կասեմ, ամեն հաղորդում, ամեն ծրագիր, ով ինչ կխոսա տելևզրով, եղբայրներին, քույրերին, եկեղեցուն, դուք լսեք ուշադիր և տիրոջ հոգիով քննեք, տիրոջ հոգիով ընդունեք ամեն ինչը։ Իսկ եթե մի բան է, որ չեք ընդունի, մտածեք սենց, երևի ես իմ ժամանակը չի դեռ, ինքը ուրիշ մտքեր ասեմ, խորացած այդ մտքերի մեջ, ես էլ չեմ հասկանում դա։ Սենց մտածեք հագարակության հոգիով մի մտածեք սիրելիներ, կամ մտածեք հենա մի գուցե այդ եղբայրը մի ուրիշ բաներ ուզում ասել, կամ հենա ինքն էլ չի հասկանում, լավ, մի գուցե ընդօրինակելա մեկից ասել, ասում ասել, համենայն դեպս հագարակության հոգիով մի նայեք, հագարակության հոգիով մի քննեք ոչ մի աստվածային խոսք, ամեն բան հեզության հոգիով, հանգստության, հանդարտության, խաղաղության հոգիով լսեք, և ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք, ինչպես ասում է Աստծո խոսքը։ Լավ, ուրեմն բացենք անդ Մաթեոս ավետարան 24-րդ գլուխ 36-րդ խոսքը։ Մաթեոս ավետարան 24-րդ գլուխ 36-րդ խոսքը։ Տեսեք, Հիսուս Քրիստոսն ասում. Իսկ այն օրվա և ժամի համար ոչ ոք չգիտի, ոչ էլ երկնքի հրեշտակները, բայց միայն իմ Հայրը։ Ոչ ոք չգիտի, ոչ էլ երկնքի հրեշտակները, մենակ Հայրը գիտի։ Սրանից առաջ թզենու օրինակն է բերում, որ թզենու ճյուղերը, երբ որ կտեսնեք կակղացած է, ուրեմն հասկանում եք, որ ամառը մոտ է, գալու է այդ նշաններից զգում եք։ Եվ շարունակության մեջ Նոյի մասին է խոսում, որ Նոյը, ինչպես Նոյի ժամանակով էր, ամբողջ մարդի գտում էին, խմում էին, մարդի էին գնում և այլ և այլը, ու չգիտեին կործանման օրը երբ հալնելու, բայց մինչև այն օրը, երբ որ սկսվեց ջրեղեղը, այն ժամանակ նոր իմացան, բայց մինչև այդ չգիտեին։ Նույն այս հարցը աշակերտները տալիս են Հիսուս Քրիստոսին, երբ հալնելու աշխարհի կործանումը, Հիսուսն էլ ասում է, ես չգիտեմ, ոչ ոք չգիտի, երկնքի հրեշտակները չգիտեն, միայն իմ Հայրը գիտի աշխարհի կործանման մասին։ Հարց տվողներ շատ դիպուկ ու տեղին հարց է տալի, լավ, եթե Հիսուսը մեր մեջ է, եթե Հայրը որդին են Սուրբ Հոգին մեկ են, չի կարա մենակ Հիսուսի իմ մեջ լինի, Հայրը որդին չլնեն, եթե Հայրն ու որդին իմ մեջ չլնեն, Հայրն ու Սուրբ Հոգին իմ մեջ չլնեն, որդին են որդին չի լինի, այսինքն իրաց որդին չի լինի, օտար որդի է այսի, օտար Քրիստոս է, Պողոս առաքյալն ասում է, օտար Քրիստոս ոչ մեկ չքարոզի ձեզ, օտար ավետարան չքարոզեն, օտար վարդապետություն չանեք, այսինքն կան Քրիստոսներ, որոնք որ օտար են, կան հոգիներ, որոնք որ օտար են, օտար հոգի չընդունեցիք, այլ են հոգի, որ մեզանից առաք, նորից Պողոս առաքյալն ասում, մի խոսքով, եթե իմ մեջ կա Հայրը, որից է ամեն բանի սկիզբը, որը աղբյուրն ամեն ինչի, Հայրը, որ անսկիզբ ու անվախճանա, նա մեզ հայտնում է իրա խոսքը իրա որդիով, այսինքն նա մեզ իրան, Հայրը իրան, Եհովա Աստվածը իրան հայտնում է իրա որդիով, իրա որդին խոսքն է, իրա բերանից դուրս եկած խոսքն է։ Ես ուզում եմ, որ այս պահը շատ լավ հասկանանք,
շատ խորը ու ամբողջապես հասկանանք հայր որդի խոսք եւ հայր հասկացողությունը, որ մեկ է սրանք։ Ես շատ եմ ուզում, որ շատ լավ սա ճիշտ հասկանանք։ Նայեք, նայեք, երբ որ թագավորը մի դեսպան է ուղարկում մի ուրիշ պետություն, ինչ որ հարց քննարկելու կամ հարց լուծելու կամ ինչ որ մի խոսք ասելու այդ տվյալ թագավորին, տվյալ պետության թագավորին, դեսպանը որ գնա, կարող է թագավորի այդ վիճուի կռվի, իրանից դուրս բաներ ասի, ոչ, ինքը պետք է ասի այն, ինչ որ իրա թագավորն է իրան ասել։ Ինքը ուրիշ բան չի կարող ավելացնել այն թագավորի ասացի վրա կամ պակասացնի։ Իսկ եթե այս թագավորը նոր բան առաջնորդի, դեսպանը պետք է ասի, ես պետք է հարցնեմ այն թագավորին, ես չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Որովհետև այն թագավորի խոսքը նա այս դեսպանը, թագավորի խոսքը փոխանցում է այս մյուս թագավորի։ Փոխանցում է ինքը։ Հիսուս Քրիստոսն ասեց, ես ինձանից ոչ մի բան չեմ կարող անեմ, ես ինչ լսում եմ օրից այն եմ ասում։ Սա հերիք չի, որ Հիսուս Քրիստոսն ու Հայրը մեկ են։ Այն ինչ որ հոր բերանից է դուրս եկել, Հիսուս Քրիստոսն է։ Հիսուսն ասեց, ինձի մերժեցիք, հորը մերժեցիք։ Ինձի եթե դուք մերժեք, հորն եք մերժում, շատ պարզ է, սիրելիներ։ Ես ու Հայրը մեկ ենք։ Հիսուս Քրիստոսը չէր ասում, Հայրը ինպես մարմին է, սենց մազերով, թրաշով մարդ է երկնքում։ Ես ու Հայրը մեկ ենք, այն խոսքը, որ ես ձեզ եմ ասում, եկի հոր խոսքն է, իմը չի, իսկ այդ խոսքը ես եմ, ես հորն է, հերն ու ես ենք, մեկ ենք։ Դուք հասկանում եք սիրելիներ այս իրավիճակը, երբ որ խանութի մենեջերը, դիրեկտորը գա մենեջերին ասի, ապրանքները 10% զեղչ արեք, ու այս մենեջերը 70% բռնի զեղչ անի, ձեզ ինչ աթվում, դիրեկտորը ո՞նց գնա այս մենեջերին, նրան կպատժի, նրան չի ընդունի։ Դուք հասկացեք մի բան, որ կպատժվի մենեջերը նրա համար, որ դիրեկտորի հետ մեկ չեղավ ինքը, դիրեկտորի խոսքը չասեց, չպնդեց, չհաստատեց։ Մենեջերին տեսնողը, այն առևտուր անողները կամ աշխատողները, երբ որ մենեջերի հրամանը լսում են նրանք, նրանք գիտեն, որ դիրեկտորի խոսքն է դա։ Հասկանում եք, չէ՞ սիրելիներ, այս միտքը, երբ որ այսօր ես Քրիստոս եմ հակաս Քրիստոսի, Քրիստոսն ասեց, Հայրը իմ մեջ է, ես էլ հոր մեջ եմ, եթե խոսքի մեջ մնանք հոր, մենք այսօր Աստվածաշնչի խոսքի մեջ եթե մնանք, Հայրը մեր մեջ է, որդին, այսինքն խոսքերը մենք ենք դառնում արդեն, Քրիստոս ենք հակածելնում մեր վրա արդեն, եւ այն գործերը, որ կատարում ենք, դա էլ հոգին է իրանց, այս երեքին չի կարելի բաժանել։ Չի կարելի, Հայրը չի երկնքից հոգեն չի կարա մարմինի հետ խոսա, ոչ թե չի կարա, կխոսա, բայց մարմինները չեն հասկանա։ Հոգին ու մարմինը հակառակ են, ուրիշ են։ Հովհանես Ավետարանի մեջ ստեղ տալիս ասում է, երկրավորներ երկրի վրայից են խոսում, երկնավորը երկնքից է խոսում, նրանք իրար չեն հասկանա, ուզենա էլ, Կորինթացիների մեջ ասում Պողոս առաքյալը, եթե ուզենա էլ հավատա, հասկանա, չի կարա հասկանա, որտեղ հոգին ուրիշ է, մարմինն ուրիշ է, լույսն ու մութը իրար չեն կարա հասկանան, ուզենան էլ չեն կարա հասկանան իրար, որտեղ նրանց հակառակ են նրան, գառն ու առյուծը, գառն ու գերը իրար գելը չեն կարա իրար հասկանան։ դրա համար տիրոջ հոգին եթե մեր մեջ է, ուրեմն տերն էլ է մեր մեջ, որդին էլ է մեր մեջ, այս երեքը մեկ են, մենք պետք է սա հասկանանք, ոչ թե տարբեր անձեր են, տարբեր մարդիկ են, գալի միաբանվում են, նստում են իրար հետ, ոչ, նրանք մեկ են ուղղակի, հոր բերանից ես դուրս եկավ, Հայրը, Սուրբ Հոգին ու որդին միասին դուրս են գալ իրար բերանից, որտեղ հենց խոսքը ես ընդունեցի, պետք է գործեմ, Սուրբ Հոգին այդ գործն է, ես չեմ կարա խոսքը ունենամ իմ մեջ ու չգործեմ, սա ես ամբողջությունն է, փրկություն, ամբողջությունն է, Հայր, որդի և Սուրբ Հոգի։ Եվ եթե այս ամբողջությունը մեր մեջ են, հարցը կոնկրետ տալիս է, եթե մեր մեջ է, ինչ է նշանակում, ուրեմն ես գիտեմ աշխարհի վերջն էլ է եփնելու, ոնց ընելու, բոլորը գիտեմ ես, ես հիմա կարդամ ապացույցներ Աստվածաշնչից, որ ոմանք միգուցե նոր են լսում այս տեսաժապավենը կամ իմ հաղորդումները ընդհանրապես նոր են տեսնում, ու իրանց մտքի մեջ Սատանան հակառակ միտքը, հակառակություններ չբերի կամ չարախոսություններ չավելացնի։ Դրա համար ես կարդամ մեկ-մեկ բոլորը,
Տեսեք, առաջի Թեսաղոնյա կեցիս 5-րդ գլուխ, առաջի Թեսաղոնյա կեցիս 5-րդ գլուխ, 1-ից 5-րդ խոսքերը. Բայց այն ժամերի և ժամանակների համար, եղբայրք, պետք չունի ձեզ գրել, որովհետև դուք ինքներդ հաստատ գիտեք, թե տիրոջ օրը ինչպես գիշերվա գող, այնպես կհասնե։ Վանսզի, երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղի վրա, և նրանք չեն պրծնի։ Երբ որ դու տեսնես խաղաղությունը, հանդարտությունը քո մեջ, արդեն քո մեջի չարը չի գործում, հանկարծակի այդ չարերը չարի վրա է արձակվելու տիրոջ հոգի, ու դու խաղաղություն հանգստության մեջ ես ընելու, հենց դու չար չես գործելու չարություն, հանգարցակի ադալնելու, հասկանում ես էն է, տեսեք, շատ հետաքրքիր է, վանսզի, երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, երբ որ դու կտեսնես քո մեջ խաղաղություն ու ապահովությունը, այն ժամանակ հանգարցակի կհասնի նրանց վրա կորուստը, այսինքն ում վրա նրանց, իմ միջի չարերի վրա կորուստը կհասնի, ու այն ժամանակ աշխարի վերջը կգա, այսինքն աշխարհ բառը մենք հասկանում ենք տեսանելի երևույթ գործերը, դա աշխարհն է, որ ասում մի սիրեք աշխարհը, ինչ որ աշխարհի մեջ կա, այսինքն տեսանելի երևույթ բաները մի սիրեք, մենք հոգու աշխարհով աշխատ ենք պաշտում ու հավատում, տեսանելի երևույթ բաները հակառակ են ասում, թշնամի են ասում, աշխարհի սերը թշնամի ասում, առաքյալն ասում։ Իսկ դուք եղբայր խավարումը չեք, տեսեք ասում հանգարցակի կգա, գիշերվա գող ինչպես կգա իրանց վրա, բայց դուք խավարումը չեք, որ այն օրը գողի պես գա ձեզ վրա, դուք ամեքը լույսի որդիք եք և ցերեկի որդիք, գիշերինը չեք և ոչ էլ խավարինը, ապա ուրեմն մի քնեք ուրիշների պես, բայց արթուն և զարթուն եղեք և այլ շարունակության մեջ տալիս է։ Տեսեք ասում է, բայց դուք գիշերի որդիները չեք, որ ձեր վրա հասնի հանգարցակի, այլ դուք ցերեկի որդիներն եք։ Լավ, ոնց կարելի է հասկանալ էսի, ցերեկի որդիներն են, գիշերի որդիները չեն։ Գիշերի որդին, գիշերը խավար է, մարդը լավ չի տեսնում գիշերը։ Եթե ես լավ չեմ տեսնում գիշերը, նշանակում է ես մեղքեր կգործեմ, սխալներ կգործեմ, եթե իմ ներսում գիշերը, իմ հոգու աչքերը չի տեսնում արդարությունն ու բարիությունը, չէ՞ որ Աստված ամեն բան ստեղծեց անտեսանելիս տեսանելին ստեղծեց, որ մենք այս տեսանելին տեսնելով պատկերացնենք, հասկանանք անտեսանելի, սա պետք է մենք լավ հասկանանք, դրա համար այս երևույթը, ինչ որ կա, ամենը հոգևոր երկնային անտեսանելի նշանակություն ունի, ինչ որ տեսնում եք ձեր շրջապատում, դրա համար ստեղ Աստված ասում է, որ դու գիշերինը չեք, շարունակության մեջ ասում է, որովհետև գիշերի որդիները գիշերն են շնանում, շնացողները գիշերն են հարբենում, գիշերն են սպանում, իսկ ինչ ա, ո՞նց այդպես կլինի, երբ որ մենք մարմնավոր հասկանանք, միթե շնանալը մենակ գիշերն է շնանում, միթե գողությունը մենակ գիշերն է կատարում, կամ գիշերն է սպանություն անում մենակ, ցերեկը չիլնը, ըլնում ա, ուրեմ այդ ֆիզիկականի մասին չի խոսում ասված, մեր ներսի գիշերի մասին ասում, երբ որ իմ մեջ գիշեր ալնում, ես չեմ տեսնում ասու խոսքը, խավար ա իմ համար, այն բարկությունը արդեն խավար ա, որը շատացել ա իմ մեջ այդ բարկությունը, ու ես չեմ տեսնում, արդեն սկսում եմ սպանել մարդկանց, այն շնության ոգին, որ ինձ բռնում ա, խավարն ա այդ շնության ոգին, խավարը փակում ա ասու խոսքը, ես չեմ տեսնում ասու խոսքը, որ չի կարելի շնացողների տեղը կրակով լիճնա, արթուն չի պահում ինձ, խավարն ա, խավարի մեջ քնած եմ ես, դրա համար շնություն եմ գործում, բայց եթե արթուն ելնեմ, շարունակության մեջ կարդացինք նոր, արթուն եղեք դուք, մի քնեք, նորից ֆիզիկական արթունը արթնության մասին չի ասում Աստված, հոգևոր արթուն պետք ալնենք, հենց որ իրավիճակը գա, այսա հոգևոր արթուն պետք ալնենք, պետք ազգանք, որ եսի խավարի գործ ա, եսի գիշերի գործ ա, ես խավարի որդի չեմ, աղոտ կանեմ, ջանքա թափեմ, արյուն թափելու չափ պատերազմեմ այդ մեղքի դեմ, որպիսի փախչի այդ խավարը ինձանից, ինձ եթե խավարը իմ վրա իշխանություն չունեցավ, արդեն իմ աշխարի կործանումը եկավ, այսինքն խավար աշխարից, մեղքի աշխարից կործանումն եկավ,
Ես լավ գիտեմ, երբ է գալու աշխարհի կործանումը։ Երբ որ իմ մեջ մեղքը ամբողջապես մեռնի, այն ժամանակ աշխարհի վերջը կգա։ Իմ աշխարհի վերջը ծխելու հանդեպ եկել է վաղուց։ Չկա ծխել աշխարհի իմ մեջ։ Խմել աշխարհը իմ մեջ չկա։ Լիքը աշխարհներ ես կարամ թվարկեմ, որ իմ մեջ չկան, արդեն մահացել են։ Արդեն կորել է, եկել է վաղճանը իրանց։ Արդեն ես ուզենամ էլ հիմի ծխեմ, չեմ կարա ծխեմ, որովհետև չկա, կործանված է այդ աշխարհի իմ մեջ։ Աշխարհը մի հատ չի, նորից այս թեմայով կարծեմ խոսացել են, մարդը չի գալի ասուն ու դարձեմ սուրբ ամբողջապես, ոչ, ինքը պետք է պայքարի իր կյանքի ընթացքում բոլոր մեղքերի դեմ, ինքը պետք է անընդհատ հաղթի այդ մեղքերին, անընդհատ պետք է սպանի, գնա առաջ, ուրիշ մեղքն արդեն, լիքը մեղքեր կան մարդու մեջ, որ ինքը պետք է հերթականությամբ, օրեկան, ոնց որ Պողոս Առաքյալն ասում, օրեկան ես մեռնում եմ, օրեկան ասես պետք է մեր միջի մեղքը մեռնի, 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 իմ եսը մեռնի, մեռնի, մինչև հասնենք սրբության։ Մենք երբեմն զարմանում ենք, դատապարտում ենք, կամ աշխարհի մարդիկ ասում են, որ հավատացյալը խիստ են ծարեց, նրանք մտածում են, որ հավատացյալը ուրեմն խոսքն է, սուրբ ու բարի խոսքն է, խոսքի մեջ բնախավար չկա, խոսքը ամբողջապես ճիշտ խոսքը ասում է ճշմարտությունը։ Հիսուս Քրիստոսն է այդ խոսքը, նրա մեջ խավար չկա, ճիշտն է ինքը։ Նրանք մտածում են, թե մենք արդեն այդ խոսքն ենք, ճիշտ ենք, մենք խոսքը գիտենք մեր մեջ, բայց մեր աշխարհի կործանումը պետք է գա։ Աշխարհներ կան մեր մեջ, Աստվածաշնչն ու մեզ սովորացնում է, որ աշխարհներն էլ Աստված ստեղծեց, այսպիսի արտահայտություն կա, աշխարհներն էլ Աստված ստեղծեց, որ մարդը վախենա ասուց։ Դրա համար մենք հասկացանք ուրեմն ինչ աշխարհի մասին ա սիրելի հարցնվող խոսքը, որ աշխարհը պետք է կործանվի, և այդ մասին մենք գիտենք, թե չէ, թե մենակ հայրը գիտի։ Տեսեք, առաջի Կորինթացիների երկրորդ գլուխ 10-ից 11-րդ խոսքը կարդամ, էլի ամենքի շինության համար վերաբերվում է սրան, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգիով, որովհետև հոգին ամեն բաները քննում է, և Աստծո խորքն էլ, եթե այսօր հոգով մկրտված ենք սիրելի հարստվով, ուրեմն Աստծո խորքն էլ մենք քննողներ ենք, հոգին քննում է, որովհետև մարդկանցից ով գիտի մարդի բաները, եթե ոչ մարդու հոգի, որ նրանում է, այնպես էլ Աստծո բաները ոչ ոք չգիտի, եթե ոչ Աստծո հոգի, իսկ Աստծո հոգին մեր մեջ է, ամեն բան գիտենք, Աստծո հոգին հենց Աստվածն է, ինքն է, իր հոգին, իր խոսքը, իր ծրագրերը ինքն է, և մեր մեջ է, ես այսօր գիտեմ իմ աշխարհը, ինչ աշխարհ է իմ մեջ կործանված, վերացած, վերջացած, ինչ աշխարհ կործանված, վերացած չի, ես գիտեմ դա, իսկ այն աշխարհը, որ կործանվել է, անպայման Հիսուս Քրիստոսը խոսքն է եկել, որ կործանել է, խոսքի հայտնությունն է եկել, որ կործանել է այդ աշխարհին, առաջի խոսքը գիրն էր եկավ, օրենքն էր, որ եկավ, ինձ գիտակցություն տվեց մեղքին, իսկ այդ գիտակցությունը, մեղքից ազատվելը, արդեն Քրիստոսը պետք է, հոգին պետք է գա իմ մեջ, որ ես ազատվեմ այդ մեղքից, այսինքն երկրորդ կալուստը Քրիստոսի կլնի սա, և եթե Քրիստոսը չգա իմ մեջ եկացած չլներ, ես չէի կարա ազատվեի հայությունից, սպանությունից և այլ մեղքերից, Հիսուսն է իմ մեջ, խոսքն է իմ մեջ, եկել է խոսքը, որ ես կարողանում եմ չանեմ դրանք։ Աստված երեկ այսօր հավիտյան նույնն է, Աստված շուրջանակի է, Աստված ամեն բանի մեջ, ամեն կողմերից, ամեն տեսանկյուններից, սա պետք է հասկանանք, սա գերբնական հասկացողություն է, բայց մենք տիրոջ հոգիով պետք է, որ անպայման սա հասկանանք։ Հովանես Առաքյալ երրորդ գլուխ 31-32-րդ խոսքն եմ կարդում, վերևից եկողը ամենից վեր է, երկրիցը լինողը երկրիսն է և երկրիսն է խոսում, երկնքից եկողը ամենից վեր է, ինչ որ տեսավ և լսեց, նա է վկայում, և նրա վկայությունը ոչ ով չի ընդունում։ Միայն ասում որդիները, միայն հոգով լինողները, ով տիրոջ հոգին եկավ, նա է մենակ Հիսուս Քրիստոսին ընդունում։ Տեսեք, վերևից եկողը, լինողը, վերևից նա խոսում, հոգևոր լինողները հոգով ա խոսում, հոգու մասին ա խոսում, երկրից լինողը երկրի վրաով ա խոսում, ես այսօր ինչի՞ մար երկրի վրաով խոսամ աշխարհի վերջը վեպալնելու, ոնց անելու,
Են որ 46 թվականին ամերիկան ատոմային ռումբն է տես Ճապոնիայի քաղաքների վրա, այդ ժամանակ այդ քաղաքների շատ-շատ մարդկանց աշխարի վերջը եկավ։ Այն որ հեսոր հենց հեսոր օրվա մեջ չգիտեմ քանի հոգի, քանի 100 հոգի մարդ է մեռնում, հաշվար գնալ է հենց աշխարի վրա։ Այդ 100 հոգու աշխարի վերջը եկավ հենց նոր։ Հենց այսօր։ Իսկ մնացածի աշխարի վերջը հենց չի եկի, ապրում են նրանք։ Եթե ֆիզիկական նայենք աշխարը, թե ես կմահանամ, թե աշխարը կկործանվի, տարբերությունը ես չեմ տեսնում, ո՞րն է։ Ինչի համար կամ պետքա վերևից եկողը տեսանելի աշխարի վերջի մասին խոսա ու զգուշացնի մեզի։ Անթիվան համար մարդիկ այս խոսքից հետո 2000 տարի առաջ, ինչ որ Հիսուսն ասեց այս բոլոր խոսքերը, դրանից այս կողմ անթիվ անհամար դներեք, անթիվ անհամար մարդիկ մահացել գնացել են, աշխարհի կործանումը ֆիզիկապես չեն տեսել։ Եթե ասենք հիմի պետքա լինի աշխարհի կործանումը, 7 միլիարդ մարդ պետքա տենա, 7.5 միլիարդ կամ։ Լավ, բայց անթիվ անհամար մարդիկ, նրանց չի վերաբերվում այս խոսքը։ Ոչ, վերաբերվում է։ Այս խոսքը բոլորին է վերաբերվում, բոլոր հավատացյալներին է վերաբերվում։ Բոլոր հավատացյալներին։ Այն որ աշխարհի հələ 5-րդ հաղորդումն է, դուք նայեք սիրելիներ, այնտեղ ավելի մանրամասն եմ ասում ու երկար, իմ ժամանակը չի երիկի, եթե ամեն խոսքի վրա այդքան կանգնեմ։ Եսայա 44:4-ը գլուխ 4-րդ խոսքը տրտմելու է երկիրը, նվաղվելու ու տրտմելու է աշխարը, նվաղելու են երկրի ժողովուրդների մեծամեծերը եւ երկիրը եւալ տեսեք, տխրելու, տրտմելու է երկիրը։ Դե մենք երկիր հասկանում ենք մեր երկիրը, նվաղելու եւ տրտմելու է աշխարը։ Աշխարը պետք է տխրի։ Լա արեք նորից մարմնավոր նայենք, հետո նոր կնայենք հոգևոր այս հարցին։ Մարմնավոր աշխարը ո՞նց է տրտմելու, ո՞նց է տխրելու աշխարը։ Էդ ծիծաղալու չի, ով կար այդ մասի խոսա, որ աշխարը տրտմես։ Աշխարը նեղացած է, նեղված է։ Մեր աշխարի մասին է խոսում, սիրելիներ, հոգևոր է խոսում Աստվածաշունչը։ Մեր աշխարն է, որ տրտմում է, նեղվում է։ Ես պատահելա ձեր մոտ, որ մի հատ լուր եք լսում, կամ ասենք մի հատ ինչ-որ գործ կա, այդ գործին հասնելու հուշ չունես, ու մտածում ես դրա վրայով, անկախ քեզանից ուզում ես տրամարություն բացես, չես կարեմ, անընդհատ ներսդ ամբողջապես տրտմած է դրա վրայով, անընդհատ մտածմունքի մեջ ես, քո աշխարհն է տրտմում։ Երբ որ ես մի ժամանակ մեղք էի գործում, տրտմում էր իմ ամբողջ աշխարհը, տխրում էի, սենյակից դուրս չէի գալի, աղոթում էի Տեր Աստված, չեմ ուզում խնդրում եմ վերաստա այդ մեղքին։ Աստված վերաստում է իր խոսքի միջոցով, մինչև խոսքը չհայտնվեց ինձի, Հիսուս Քրիստոսի հայտնությունը փոխեց ինձի, մինչև Քրիստոսը չհայտնվեց, ես այդ մեղքից չազատվեցի, սենց ասած, մինչև Քրիստոսի հայտնվելը, ես ճանկ էի թափում, արյուն էի թափում, ես ուզում էի, որ չգործեմ այդ մեղքը, բայց անընդհատ կրկնվում էր իմ մոտ, բայց հենց Քրիստոսը հայտնվեց, իմ այդ մեղքի աշխարը, այդ մեղքի կոնկրետ, նորից եմ կրկնում, լիքը մեղքեր կան, այդ մեղքի աշխարը իմ մեջ կործանվեց, Քրիստոսի հայտնությունը, Մատթեոս 24-րդ գլուխը մինչև վերջ կարդացեք սկզբից, բոլորը աշխարհի կործանման մասին է խոսում, ու կարդացեք հոգևոր, սիրելի քուրիս եւ եղբայրս, հոգևոր կարդացեք, որտեղ տիրոջ գալուստը Քրիստոսի հայտնությունը, հենց կհայտնվի, աշխարը կործանվում արդեն, հին աշխարը կործանվում է, մեղքի աշխարը կործանվում է, քո այն գործած մեղքը, որ տարիներով, ամիսներով, չգիտեմ ինչքան ժամանակով, որ դու ուզում ես ազատվես այդ մեղքից, չես կարողանում, տիրոջ հայտնությունն է քեզ պետք, որտեղ դու չես ազատվելու այդ մեղքից, որ ջանք ես անեմ, Տերն է ազատելու քեզ այդ մեղքից, իսկ Տերը խոսքն է, խոսքը պետք է հայտնվի քեզ, պետք է լույսը հայտնվի քեզ, խոսքը պետք է լուսաբանվի քո մեջ, որ դու այդ մեղքից կարողանաս ազատվես։
Խոսնակ ես ազատող ես լույսից, այլապես երկիրը տխրեց, երկիրը տխմեց, աշխարը տխմեց, հին աշխարը ջրհեղեղով կործանվեց, հին աշխարը ջրհեղեղով կործանվեց, ի՞նչ ասա նշանակում, հին աշխարը կորավ, այսինքն ջրհեղեղով կորավ, կործանվեց, բայց աշխարը ֆիզիկական իրատեղում կա, ոնց կար, ուրեմ իմ հին աշխարը աստված խոսքով, իրա խոսքով կործանեց, ես խորհրդապատկերն է դրա համար, սիրելիներ, երկրորդ տիրոջ Քրիստոսի երկրորդ գալուստը, մարդիկ շատ են, մինչև անգամ աշխարհի մարդիկ են լսեց մասին, ֆիզիկապես են հասկանում ու նրանք էլ են վախի մեջ, ու Քրիստոսի ժամանակվանից մինչև այսօր, մինչև այսօր 2000 տարի նույն բանը կրկնում են, աշխարհի վերջնա, Հովհանես 2000 տարի առաջ ասեց, շատ ներեր են եկել, դրանից գիտենք, որ աշխարհի վերջնա, 2000 տարվա ընթացքում դուք չեք պատկերացնում, ինչքան անհամար մարդիկ են, այդ խոսքը բերաններին աշխարհը դիկործավի, բայց մահացել գնացել են, լավ, իմ մահանալուց հետո թեկուս ֆիզիկապես իրականում էլ կործանվի, ինձ ինչ, միթե աստված այդ է ուզում ասի, միթե աստված ուզում ասի, տես ես գիտեմ եփա կործանվելու աշխարհը, դրա համար սենց ես չեմ հասկանում, սրա մեջ միթ չկա, հասկացեք, սրա մեջ փրկվելու փրկագործության ծրագիր չկա, մենք գիտենք, որ աստված ամեն բան անում, ամեն բան կարող, ամեն բան գիտի, բայց ինքը այդ ամեն բանը անում մեր փրկության, մեր աշխարհի փրկության համար, նոր երկինք, նոր երկիր պետք ալնի, ումդեղ պետք արդարությունը բնակվի, Պետրոսի թղթերի մեջ ագրված, պետք ա մեր հինը կործանվի, նոր երկինք, նոր երկիրնի, եվ այվկաները այսպիսի բանումն են, թե ես ֆիզիկական աշխարհը երկիրը կործանվելու ա, թազա երկիր ալնելու, չեմ հասկանում դրա իմաստն ու միտքը, ծովը դե պետք քիչ լինի թազա երկրի մեջ, թե շատ պետք ալնի, լեռները ոնց պետք ալնեն, պետք փոփոխություն անի աստված, ես չեմ կարեմ հասկանամ այդ հասկացողությունը, ոդև ինձ անծանոթ ա, օտար է այդ հասկացողությունը, ինչի համար ա անծանոթ, ինչի համար ա օտար այդ հասկացողությունը, ոդև երկրավոր հասկացողություն ա, ոդև մարմնավոր հասկացողություն ա, ոդև գիր ա, որը սպանում ա, իսկ հոգին ապրես նմասերին է, ու ես խոր կտա, որ բոլոր դեր հոգիով հասկանակ, լավ, կարդանք Եփրայեցիների 11-րդ գլուխ, երրորդ խոսքը, հավատքով ենք իմանում, որ աշխարհքները ասո խոսքովը հաստատվեցան, չի ասեմ աշխարհքը, տեսեք մի քիչ առաջ խոսացինք այդ թեմայով, որ իմ ներսի լիքը աշխարհքներ կան, մեղքի աշխարհքներ, տեսեք ստե կոնկրետ ասում ա Պողոս առաքյալը, հավատքով ենք իմանում, որ աշխարհքները, հոգնակի ասեմ, աշխարհքները ասո խոսքովը հաստատվեցան, և չերևացողներից են այս տեստվողները եղած են, չերևացողներն էլ էլի խոսացել ենք այս թեմայով, իմ միջի մեղքը, որ ես հավանություն եմ տվել այդ մեղքին, ասենք գողությունը սիրում եմ, շնությունը սիրում եմ, ես օրինակ եմ ասում, լրիվ օրինակ եմ ասում, ճիշտ հասկացեք, եթե ես շնությունը սիրում եմ, ինչքան էլ բերանով ասեմ շնացողները սենց, բայց իմ մեջ սիրում եմ ես հետի, կան շատ մարդիկ, կան ուղղակի չեն արտահայտում, որ ասեն, դե չեմ ասեմ բոլորը, բայց կան շատ մարդիկ, որ սիրում են իրաց մեջ կա, ու առիթը բաշ չեն թողի, անցած անգամ ասեցի մի հովիվի մասին, որ ինքը հովիվ էր, մեծ հոտ ուներ, տարբեր եկեղեցիներ ուներ աշխարհով մեկ, բայց շնության մեջ բռնվեց ինքը, եթե մեջ, իրա մեջը կա այդ ոգին շնության, ինքը պետք ա անպայման այդ աշխարհը կենթանի ա իրա, պետք ա Քրիստոսի գալուստը, տեսեք նոր կարդացի, չերևցածները երևցածների պես, այսինքն իմ մեջ այդ շնության ցանկությունը, որ կա իմ մեջ, ես չեմ վերացել իմ մեջ, երևալու ա օրից մի օր, երևցածի պես ալնելու, իսկ եթե իմ մեջ կա, որ ես սիրեմ բոլորին, շնությունն էլ մեռած ա իմ մեջ, չկա, էլ ինչ պտի լինի իմ մեջ, երևցածս ինչ պտի լինի, սրբություն, եթե իմ մեջ սրբությունն ա, շնությունը սպանված ա, սրբությունն ա իմ մեջ,
Երևցածը իմ ինչ պետք է լինի սրբություն։ Եթե ես գողությունն եմ սիրեմ, գողությունը թակուն գողանում եմ, պետք է գործով արտահայտեմ չերևցած բաները երևցածով։ Իսկ եթե գողությունը մեռած է իմ մեջ, պետք է ես ողորմություն երևա իմ դրսից։ Ինչ կա մեր ներսը դա արտացոլում է մեր դուրսս իրեն։ Եթե մինչև անգամ չարտացոլել մեր դուրսը, տեսեք, ես, ինչպես դուք, ինչպես ամեն մի ադամ, իր մեջ ունի նաև սպանելու հատկություն, Եվ ոչ էլ ասեմ, ես շունը կծելու հատկություն ունի, ոչխարը չունի այդ հատկությունը, օրինակի համար կծելու, այն մյուս հատկություն ունի, ամեն կենթանի մի հատկություն ունեն, մենք, մարդը, ադամը, ունի 666 հատ հատկություն, չար հատկություն, բարի չէ, չար հատկություն ունի, որից մեկը նաև սպանությունն է, բոլորի մեջ կա դա։ Իսկ եթե ես այսօր չեմ սպանում մարդ, ու մինչև կյանքիս վերջին չեմ սպանելու, ուրեմն նշանակում է այդ հատկությունը իմ մեջ չկա, ոչ, կա, կա այդ հատկությունը իմ մեջ, ուղղակի Տերը թույլ չի տվել, որ ես բացահայտեմ, երևցնեմ, չերևցածը իմ միջի, երևցնեմ, Տերը թույլ չի տվել։ Իսկ եթե կան աշխարհի մարդիկ, որ իրանք երբեք մարդ չեն սպանի, մեռած է, մեռցնում են իրանք իրանց մեջ, բայց երբ որ պահ գա, իրանք անպայման անելու են այդ, իսկ հավատացյալների մոտ երբ որ պահ գա, մերցրածն են ու պահ գա, իրանք չեն կարող անել, որտեղ Աստված կպահի իրան, նրանք չեն սպանի։ Լավ, կարդամ նաև 7-րդ խոսքը 11-րդ գլխի Եբրայցիների։ Հավատքով Նոյը պատգամ առնելով դեռ չերևցածը բաների համար և երկյուղյած լինելով շինեց տապանը իր տան փրկության համար, որով աշխարհքից դատապարտեց և ժառանգ եղավ հավատքով լինող արդարությանը։ Աշխարհքից, տեսեք, ասենք Պողոս Առաքյալն է գրել Եբրայցիների թուղթը, օրինակի համար, Պողոս Առաքյալը Նոյին տենում է իր մեջ, ու ասում է Նոյը իմ աշխարհքին դատապարտեց։ Մենք այսօր, չէ որ Աստված մեռելների Աստվածը չի, ես Աստվածաշունչը կենթանի է, Նոյն էլ է կենթանի, լավ որտեղ փնտրենք Նոյին, եթե ոչ մեր մեջ։ Ուրեմն տեսեք, Պողոս Առաքյալը իր մեջ տեսավ Նոյին ու ասեց աշխարհքից դատապարտեց Նոյը։ Այսօր Նոյը մեր աշխարհքին պետք է դատապարտի, թե չէ մեղքի աշխարհքին։ Նոյ նշանակում է հանգիստ։ Տեսեք, էլի կարևոր միտք է, կարևոր հայտնություն է, Նոյ նշանակում է հանգիստ։ Այս աշխարհի մեջ հանգստություն չկա, գոյություն չունի, միայն հանգիստն է, որ կհաղթի այս աշխարհին, միայն խաղաղն է, որ կհաղթի այս աշխարհին, և այդ հանգիստը իր հավատքով է գործում, արդեն գալիքը տեսնում է, պատրաստում է իր համար տապան, այսինքն ես տեսեք, ես Աստվածաշունչը, երբ որ շատ եմ կարդում, շատ եմ հայտնություն ստանում, ինչքան շատ եմ կարդում, դա իմ աշխատանքն է, գիշեր, ցերեկ կարդում եմ, անընդհատ կարդում եմ Աստվածաշունչը, դրանով ես տապանս եմ իմ կառուցում, իմ տապանն եմ կառուցում, ես հավատում եմ, որ Աստվածաշունչն է փրկելու ինձ, ես հավատում եմ, որ Աստվածաշունչի խոսքերը, հայտությունն այս խոսքերի փրկելու ինձ, ես կարդում եմ ընդեղ, որ իմաստուն մարդը փոսը տեսնի կշրջանցի, հիմարը կգետա ու կընգնի, դա իմ տապանն է, ես կառուցել եմ այդ տապանը, ու եթե մենք տեսնեմ, որ մեր կողքի կռիվ են անում, խմած հարպած կռիվ են անում, կամ չգիտեմ մի հատ ինչ-որ վտանգավոր տեղ եմ հետում, ու ես այս տապանի մեջ եմ արդեն, այդ հասկացողության մեջ, չեմ մոտենում իրանց, շրջանցում եմ, գիտեմ, որ փոսա, կկմնեն ինձ, գիտեմ, որ կհանեն դանակներով, կխփեն ես էլ տեղ, և այլ, և այլը, շրջանցում եմ այդ փոսը, որովհետև ես խոսքերը, որ ես կարդացի, տապան են իմ համար, ես տապան պատրաստեցի, իմ համար, իմ փրկության համար, Նոյ իր ընտանիքի համար էր պատրաստում, հավատքով այդ տապանը, ես հավատում եմ, որ Աստվածաշնչի մեջ, ինչքան հայտություն, որ ըլնի ինձի, նա պաշտպանելու է այս աշխարհքից, հաղթելու եմ ես այդ աշխարհքին իմ տապանով, բոլորը խորտակվելու է չարությունները այս աշխարհի տակ, բայց ես վրով լողալու եմ այդ տապանի վրայով, քայլելու եմ այդ ջրի վրայով, չեմ սուզվելու, ոնց որ Քրիստոսը քայլեց։ Երբ որ ես տեսնեմ մի եղբայր այն մյուսի հետ վիճում է, տաքացած երկուսներ խոսում են իրար հետ, ինչ-որ մի հարցի շուրջ վիճում են, նեղացությամբ
նեղված վիճակն էր գայրած մեջ։ Ես հիշում եմ, որ ես տապանի մեջ եմ, տապանը կառուցել եմ, այս խոսքերը իմ մեջ ա, որ ասում ա, քիթը ճմլես, արյուն դուրս կգա, բարկությունը գրգռես, կռին դուրս կգա։ Գիտեմ, դա իմ համար տապան ա այդ խոսքերը, իմ սրտի մեջ գրված ա այդ խոսքերը։ Ու ես կատարում եմ, ես չեմ խառնում այդ եղբայրներին, հեռու եմ մնում ու աղոտք եմ անում, եթե պահակալի ինչ-որ մի բան եմ ասում, օգուտի համար, ոչ թե պաշտպանում եմ, եղբայրդ ճիշտ ասում էլի դու սխալ ես, բախտես բդի չանեիր, բարկություն ես գրգռում դու կռիվանելու անպայման, արունա գալու անպայման։ Դրա համար այս տապանը, որ ես կառուցեցի, այս տապանը, ես այդ տապանի մեջ եմ արդեն, չեմ խորտակվելու, չեմ խորհրդասուզվելու, եւ ես ելներ ամբողջ աստվածաշունչը, ամբողջ աստվածաշունչն էլ իմաստությունը, որը համարվում է, հանդիսանում է որպես մեզի տապան, որպես փրկության տապան։ Մենք շատ ժամանակ արտահայտում ենք այս խոսքերով, որ Քրիստոսն է մեր տապանը, մենք Քրիստոսի մեջ ենք, ինչ էլ լինի փրկված ենք։ Իրականում Քրիստոսը մեր տապանն է, ճիշտ է, հետելա ճիշտ արտահայտության ձև։ Իսկ Քրիստոսը նորից եմ կրկնում, աստվածաշնչի այս խոսքերն է, այս խոսքերի հայտնությունն է։ Ես տեսնում եմ մի եղբայր խմած, հարբած, եղբայր եմ ասում, ինչ-որ անծանոթ մեկը, խմած, հարբած, գիտեմ կռիվ է մանգալի, իր բնավորությունը գիտեմ կռվարար մեկն է։ Ես շրջացում եմ իրանից, հեռու եմ մնում, իմ տապանի մեջ եմ մտնում, ինքը իմ հետ էլ չի հասնում ինձի, որ կործանի խորտակի։ Իսկ եթե կարդալով ես խոսքերը, բայց չհասկանամ ու գնամ, սկսեմ ես խմել, չես էլ ամանչը բան, եղա ես հիմար, ես խոսքերը չպատրաստող, տապանս չպատրաստող մի անձնավորություն, որ խորտակվելու եմ, խորասուզվելու եմ, կռիվանելու, վեճանելու, ես էլ եմ գնելու վիճակից, դա լի չեմ ասում մնացած շատ հետևանքներ։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, աշխարի վերջը, աշխարի վերջը, հին աշխարն էլ վերջացավ, բայց նորը փրկվեց, այսօր մեր աշխարն էլ որ փրկվի, մենք կործանվի, մենք պետք է փրկվենք, մենք մեր աշխարի կործան, ես ուզում եմ իմ աշխարի կործանումը, շատ շատ եմ ուզում, իմ մեղքի աշխարի կործանումը ես ուզում եմ փապակում եմ, գիշեր ու սերեկ։ Դրա համար պետք է տապան, դրա համար պետք է մտնեմ Քրիստոսի մեջ, դրա համար պետք է հատնեմ Քրիստոսին։ Իսկ Քրիստոսը նորից եմ ասում, աստվածաշնչի այս խոսքերն են, օծությունն է, օծյալ տերն է։ Քրիստոս նշանակում է փրկիչ, այսինքն այս խոսքերն են, որը փրկում է մարդու։ Հիսուս նշանակում է փրկիչ, այսինքն այս խոսքերը Աստծո բերանից դուրս եկած խոսքը, որը փրկում է, փրկիչ է մարդկանց։ Իսկ Քրիստոս նշանակում է այս խոսքերը կատարող։ Եթե Պողոս առաքյալն ասում է, որ Հիսուսը բաժանված չի, Հիսուսն ու Քրիստոսը մեկ են, բաժանված չէ, այն որ կհիշեք, որ աշակերտները բժշկություններ են անում, գործկառակելոսի մեջ հիմնականում տալի են, ու մոտենում կույրին կամ կաղին, ասում են, միշտ մի հիվանդի ասում են, Հիսուս Քրիստոսի անունով վերկացուք հայլի։ Հիսուս Քրիստոսի անունով, ոչ թե Հիսուսի անունով։ Եթե ուշադիր կարդաք, Հիսուսն ու Քրիստոսը մեկ են, միասին են միշտ։ Հիսուս Քրիստոսի անունով վերկացուք հայլի։ Այսինքն, եթե ես կաղեմ, եթե ես կասկածում եմ, ամառ Հիովայի վկաներն են ճիշտ, թե այս քրիստոնյաները, խարիզմատներն են ճիշտ, թե 50-ականները, ես կաղեմ եմ երկու ոտիս վրա, այդպես մարդիկ շատ կան, ու չգիտեմ որ եմ տրեմ, որ եկեղեցին հետ համ, օրինակի համար եմ ասում սա, ու մեկը գալիս է քարոզիչ, ավետարանիչ, ու ասում է, Հիսուս Քրիստոսի անունով վերկացուք հայլի, մի կաղի։ Դա ֆիզիկական մի պատկեր, ասենք ֆիզիկական, ես ինչ պետք է անեմ, որոշեմ մի եկեղեցու հետ համ, սխալ կլինի հետի, այսինքն Հիսուս Քրիստոսի անունով վերկաց, Հիսուս Քրիստոսը նորից եմ կրկնում, այս խոսքերն է օծությունով, որը որ սրբություն է, որը որ ճշմարտություն է, վեկացու ըտեղ գնա կամ վեկացու ըտենց գործի, ըտենց շարժվի առաջ, Հիսուս Քրիստոսի անունով ամեն բժշկություն կատարվում է, Հիսուս Քրիստոսի անունով, այսինքն խոսքը կատարելով, եթե ես այսօր խոսքը կատարեմ, ոչ կաղ կլնեմ, ոչ կույր կլնեմ, ոչ չլսող կլնեմ, ոչ ձեռս, ոտս կտրված ինվալիդ հաշվանդամ կլնեմ, չեմ լինի հոգևոր, եթե ես Հիսուս Քրիստոսի անունով լնեմ, եթե ես խոսքը, որը փրկիչն է, կատարեմ այդ խոսքը, ես ամենաառողջ, ամենաուժեղ թագավոր եւ քահանա մարդ կլնեմ։
Իսկ այսօրվա մարդիկ Հիսուս Քրիստոսի անունով վեր կասկանում, այս մարդը ինչքան ներշնչեց, ինչքան հավատք ունի, մի քիչ լավազգեմ իրան, օ, բուժվաղոս է, բայց Հիսուս Քրիստոսի ոչ անունը գիտի, ոչ Հիսուսը գիտի, ոչ էլ Քրիստոսը գիտի, ոչ Աստուքի խոսքը գիտի, ոչ էլ կատարումը Աստուքի խոսքը։ Ուղղակի լսում եմ եղբայրն ինչ ասեմ, ներշնչանքի մեջ կրապաշտության պես մի բան է։ Խնդրում եմ խորը մտածեք ու ճիշտ մտածեք։ Ճիշտ մտածեք, կրապաշտության պես մի բան է։ Հիսուս Քրիստոսը ես խոսքը կատարումով, ես խոսքը կատարեցի, դու բժշկված ես։ Ես խոսքը կատարեցի, քո աչքերը տեսնում ու արդեն, ամեն բան տեսնում ու քննում ես։ Ես խոսքը կարդացիր ու հասկացար, Քրիստոսը հայտնվավ քեզի, դու քայլում ես ոտե իր համարձակ կմտնես Եհովայի վկաների հավաքվելու տեղը, ընդեղը կխոսաս, կհանդիպես ամեն կրոնի տեր մարդկանց հետ, կխոսաս ու կշփվես իրանց հետ, ոտե Հիսուս Քրիստոսի անունով դու առողջ ես, հզոր ես ու զորավոր ես։ Իսկ եթե Հիսուս Քրիստոսին չգիտես, օ, իրոք մեղավոր են, ապա պիտի շփվեմ իրանց հետ, բարև պիտի չտամ, էսի սենց, էսի սենց։ Ես մի մարդ գիտեմ, շատ եմ շփվում իրա հետ, մի ընտանիք են, լսում են, հոգևոր լսում են, անընդհատ առիթանում են, խոսում են, էլ իրար հետ։ Իրանք լսում են, դե չունեն էլ պատասխան, տեսնում են, որ սա ճիշտ է։ Գալի համեն ընկնում այն իրավիճակի վրա, այն հասկացողության հիմքի վրա, որ ես ճիշտ եմ ասում, լսում են այսինքն իմ ասած խոսքերը։ Բայց հենց գնում են եկեղեցի, եկեղեցուց գալիս են միսօրը սենց, զգում եմ ընդ ասել են մի հատ սենց եղբայր կան, նրանք էլ ասել են մոլորված չշփվես այդ, արդեն իրանք ատնաշենները բան են անում ու հակառակվում են, այտես չի սենց ա։ Ասում եմ ո՞նց ա, Քրիստոսը ո՞նց ա գալու քո մեջ, դու ո՞նց ես մեղքը թողում քո մեջ։ Ես հավատում եմ Քրիստոսը իմ մեջն ա, եթե քո մեջ ա Քրիստոսը, բա երկրորդ գալուստին ես սպասում, ասում ես պիտի գա աշխարհը կործանի, ասես կայնում ա։ Դե հա, ասեմ քո մեջից պիտի լինի այդ նորից գա, որ կործանի աշխարհը, ո՞նց, ո՞նց ես դու այդի բանանը։ Դե բա պիտի գա, որ տանի երկնքի արքայությունը, ասեմ որտեղ է երկնքի արքայությունը, քո մեջ չի։ Դե դրախտ էլ ինդե, ասեմ Հիսուսը բացում է մեզ տեղը, Հիսուս Քրիստոսն ասեց, որ երկնքի արքայությունը քո մեջ, ասեն դե մի փնտրեք։ Սիս կայնը մտածում, նայում ա նորից, վերցրես կարդաս ձեռիցս, բա հա էլի, ուզում ես ասեմ որտեղ է երկնքի արքայությունը, ինձ ասեմ։ Մի րոպե առաջ մենք խոսում ենք, այսպես ոնց որ պատմեցիր ես մի քիչ առաջ, այսպես խոսում ենք, բա երկնքի արքայությունը քո մեջ պիտի փտնրես, բա չես իմանում ախպեր ջան, լավ կարդա կտենաս, երկնքի արքայությունը, իսկ մի 5 րոպե առաջ ինք ասում էր, որ երկնքի արքայությունը երկնքում ա, դեթան երկին պիտի Հիսուսը գա տանի, ու երբ որ խոսացինք, բան արինք, սենց հոգու տեր մարդ կա էլի, բա չես իմանում, լավ կարդա կտենաս, երկնքի արքայությունը մեր մեջ ա։ Ես սենց սարարած զարմացած նայում եմ, ես մարդը մոռաց հա, որ մի րոպե առաջ ինչ էինք խոսում, ես մարդու հետ ինչ ա կատարվում, ես զարմացած նայում էի աչքերի մեջ, իսկ ինքը կարծես թե բան չի էլ է, բա չես իմանում, լավ կարդա, տես որ երկնքի արքայությունը մեր մեջ ա։ Մի խոսքով, սա ես համարում եմ, մոլորված, մոլյար հոգիներ, սենց ասած ստասած ինչի լեզվով, որ նրանք չգիտեն, տես ես սենց ասեցի, ինքը համոզվեց, որ հա երկնքի արքայությունը մեր մեջ ա, բայց եթե ման պաշտանունքի մի շաբաթ հետա գալի, սկսում ա թարսվել, դա չէ պետք Հիսուսը սենց գա ու աշխատումա չշփվի, այն ժամանակ կատարվում ա, այն ժամանակ ես եթե աստվածաշունչը չիմանայի հոգիով, ես կնեղանայի իրանից, կվիրավորվեի, կասեի դե հետ չէ, կընդունեմ, գնացեք, բայց ես քանի որ հոգեով եմ բարթում, հասկանում եմ, խղճում եմ իրա մեջ, աղոտք եմ անում ես այդ մարդու համար, սա կատարվում է խոսքը, որ Քրիստոսը գնաց գերգեսացիների երկիրը, երբ որ են գերեզմանների միջի դիվահարին բժշկեց, գերգեսացիներն եկան ու ասեցին, գնա մեր սահմաններից, էլ չգաս մեր հետ, մեր մեջ, մենք չենք ուզում քեզ, մենք չենք ուզում տեսնենք, մենք ուզում ենք կույր մնանք, օրինակ նույն միտքն ա գալի, որ բժշկողին, կույր աչքերին տեսողություն տվողին չուզեցին, այսինքն ուզեցին, որ կույր մնան իրանք, մենք չենք ուզում, որ առողջ լինենք, մենք չենք ուզում, որ հիվանդություններից ազատվենք, գնա մեր սահմանները չգաս, գերեզմանները այսպես խրկեցին Քրիստոսին, եւ Քրիստոսն էլ չվիճվեց իրանց հետ, չասես թե գնացեք դժողքը, որ չեք ընդունում, եւ այլ նա գնաց, բայց ես համոզված եմ, որ ինքը իր մեջ աղոթում էր իրանց համար, խաչի վրա իրանց մեղքն էր վերցրեց, իրանց համար էլ խաչվավ,
թեև չընդունեցին Քրիստոսի։ Ոդե մենք չգիտենք եկեսացիների այդ ֆիզիկապես այդ երկրի մեջ փրկվողներ ինչքան եղան, ինչքան չեղան, բայց անպայման հաստատ եղածած կլեն։ Հաստատ եղածած կլեն։ Տեսեք, Գերգեսիա, սիրելիներ, Գերգեսացիների այդ երկիրը բնագրով թարգմանվում է միաբանությունը խախտող, ավերող։ Միաբանությունը խախտող։ Երբ որ միաբանությունը խախտող, այս միտքը խորը հասկացեք, որ ես չեմ ուզում, որ միաբանենք այս եկեղեցու հետ, որովհետև եթե միաբանենք, իմ եկեղեցին պետք է հնազանդվի իրանց, իրանց խոհովս են, չեմ ուզում միաբանվենք։ Կամ մի հարցի շուրջ խոսում են, մեկի մեջը հակառակության ոգի կա, վիճվելու ոգի կա, չի ուզում միաբանվի, անընդհատ հակառակվում է, անընդհատ բան անում։ Գերգեսիա սայա թարգմանում բնագրով։ Եվ այդ գերգեսացիների հոգին չմիաբանվող էր արդարության հետ, իրաց ձեռ էր տալի գողանալ, իրաց ձեռ էր տալի շնանալ, իրաց ձեռ էր տալի բոլոր մեղքերը, դրա համար արդարությանը թույլ չտվի, որ գա իրաց մոտ։ Սա իհարկե նորությամբ կրկնում կատարվեց իրաց տգիտությունից, ծնվեց այդ իրավիճակը իրաց տգիտությունից, որտեղ եթե հասկանային իրանք, իրաց փրկչին, իրանք պաշտ չէին թողի։ Թեև նորից եմ կրկնում, հետագայում Քրիստոս իրանց համար էլ խաչել է ու իրանց մեջից էլ լիքը փրկվողներ կլինեին։ Մի խոսքով, այսօր նմանատիպ շատ մարդիկ կան, որ միաբանությունը խախտում են, չեն ուզում միաբանության մեջ մտնեն, չեն ուզում արդարության հետ միաբանվեն, ես չեմ ասում գողի ու չգիտեմ ում հետ այդ միաբանվենք, արդարությունը ինչի՞ չես ասում, հա, ես գիտեմ, որ դա սերա, դա ճիշտ է, սուրբ խոսքեր են, ինչի՞ եմ հակառակում, չէ, հելը սրան տես, տաճար քանդող սարքողից տես, ասու որդի ասողից տես, չեն ուզում միաբանվեն արդարության հետ։ Հիսուսն ասում է, ձեր գրքի մեջ գրված չի, որ դուք աստվածներ եք։ Սրանք լուրային մնամ, չեն կարող պատասխանել, բայց էլի հակառակվում էի։ Ու այդ հակառակողները փարիսեցիները ու դպիրներն էին, նորից եմ ասում, փարիսեցին կեղծավոր մարդիկ էին, որոնց հայտնված չէր Քրիստոսը, այսինքն արդարության խոսքը, դպիրներն էլ են քարոզիչներ էին, որոնց նորից գիրն էին քարոզում, մարմնավոր էին քարոզում, նորից հայտնված չէր իրանց հոգի։ Դրա համար արդարությանը խաչեցին, արդարությանը սպանեցին, հալածեցին, տանջեցին արդարությանը, որը ասում որդինա, որի կյանքը այսօր կրկնվում է մեր մեջ, ժողովողի մեջ, ասում է, ինչ որ պետք է լինի, նա վաղուց եղած է արդեն, այո, ինչ որ Քրիստոսի մեջ եղել է, այսօր մեր մեջ ալնեմ և վաղուց և գալիքում էլ էլի պետք է լինի շատ մարդկանց մեջ ու կրկնվի։ Այսքանը, սիրելի հարստվող, աշխարի վերջը ես ես կասեմ, նորից եմ կրկնում երկու խոսքով, իմ աշխարի վերջը, իմ մեղքի աշխարի վերջը, գալու է այն ժամանակ, երբ որ ես համաձայնվեմ ազատվել դրանից, երբ որ ես տրվեմ Հիսուս Քրիստոսին, երբ որ ես կարդամ Աստվածաշունչ աղոթքով, երբ որ ես հոգիով ընդունեմ Քրիստոսին Աստուն և հոգիով երկրպագեմ, այն ժամանակ իմ աշխարի վերջը կգա, ես գիտեմ։ Բայց օրն ու ժամը, տեսեք ամենակարևորելի մի բան, որ չմորանանք, օրն ու ժամը ոչ ոք չգիտի, ես անգամ իմ մեջ չգիտեմ, երբ եմ ազատվելու լրիվ դրանից, մենակ հայրը գիտի, հայրը որդին ես ու փոքին մեկ է, բայց հայրը այն աղբյուրը մենակ գիտի, ես իմ ժամանակ աշխարհի հասելա թե չէ, վերացնի թե չէ, մենակ հայրը գիտի, ես գիտեմ, որ իմ աշխարհի վերջն եկել է, ես չեմ խմում, օրինակի, նորից եմ օրինակ ասում, գիտեմ, վերացել է իմ մեջ, տեսեք, ես ձեզ խոսք ունեմ, ես ու աստված չեմ, ասու որդի եմ, ասու պատկերն եմ, բայց ես այն աղբյուրը, այն սկիզբը չեմ, այն հավիտենականությունը նորից եմ կրկնում, անհասա մեզի, աստված ցույց չի տվի այդքանը մենք հասկանանք անսահմանությունները, դրա համար ես գիտեմ, որ որոշել եմ, չեմ ծխելու, վերջ չեմ ծխելու, իմ այդ ծխելու աշխարի վերջը եկել է, չպետք է ծխեմ էլ, երբ հենց առավոտը քնից սկսել է, էլ չեմ ծխելու, ես գիտեմ, որ վաղը կործանվելու է այդ աշխարը, վաղվանից էլ չեմ ծխելու, բայց գալիս է վաղը, մի գուցե չծխեմ, մի սորը տանջանքից սկսնում ծխելը, տես աշխարի վերջը չեկավ իմ վրա, մենակ հայրը գիտի, այն աղբյուրը գիտի, որ խոսքը ստեղծում է, այն արդարության հոգին է, որ կա իր մեջ, մենակ ինքը գիտի, ես որոշեցի 7 թփուլեր անցնելուց հետո, 7 թփուլերը երբ կանցնի, ոնց կանցնի իմ մեջ, ինչ ձևի կմոտենամ այդ սրբությանը, ինչ ճանապարհով ես կգնամ, նոր իմ վաղճանը գալու է, այսինքն ծխելու վաղճանը գալու է, մենակ հայրը գիտի, ես նշանները տեսնում եմ, որ պետք է գան, բայց օրն ու ժամը մենակ հայրը գիտի։
Ես հասկացողություն ասիրելն է։ Մեն միջի են բարձր իմաստությունն է հայրը, մեն միջի են ամենակարող ուժն է հայրը, են ամբողջ տեսերքը մի մոռացեք, որ մեր մեջ է, և դրա ղեկավարը նորից մեր մեջ է, իր խոսքի շնորհիվ, սրանք մեկ են։ Մի խոսքով, կարող է մի քիչ բարդ թեմա է, կարող է մի քիչ անհասկանալի բաներ է, բայց ոչինչ, աղոթքով անընդհատ մտորեք, մտածեք այս թեմայի շուրջը, անպայման Աստված կհայտնվի, Քրիստոսը կհայտնվի ձեզ, այսինքն այս խոսքի հայտությունը կբացվի ձեզ, ու դուք կիմանաք։ Մի խոսքով, այսքան ամենքի շինության համար եղեք օրտված Տեր Հիսուս Քրիստոսի աննով, ամեն։